Այսպես Ազատություն TV-ի ուղիղ եթերում աշխատանքն է սկսում լուրերի թողարկումը։ Երևանի Աջափնյակ համայնքը նոր թաղապետ ունի, խոսելով նախկին թաղապետի ազատման մասին։ Քաղաքապետարանում աշխատանքի արդյունավետությանն են հպումանում, բայց հենց նույն քաղաքապետարանից թաղապետի պաշտոնավարման շրջանին վերաբերող փաստեր են ուղարկել ոստիկանությունը, ըստ մամուլի դրանք Աջափնյակի ոչ անհայտ բնակչին, առանձնատների կառուցման շինթույլտվություններ են, որոնք հետին թվով են դրվել։ Հեղափոխությունից հետո Աջափնյակ վարչական շրջանի ղեկավար նշանակված Գևորգ Բաբայանը նախորդային հրաժարականի դիմում էր ներկայացրել։ Քաղաքապետի խոսնակ Հակոբ Կարապետյանի խոսքով խնդիրը աշխատանքի արդյունավետությունն էր։ Լինում են տեղեր կամ ոլորտներ, որտեղ աշխատանքների տեմպը, արդյունավետությունը, վեկտորը չի գոհացնում, լինում են, որ գոհացնում է, լինում են, որ այդ դժգոհությունները փոխակերպվում են ինչ-որ նորանոր հրահանգների, լինում են, որ դրանք արտահայտվում են պաշտոնից հրաժարումների ձևով։ Բաբայանի հրաժարականի մասին լուրի տարածումից հետո լրատվամիջոցները գրեցին, որ Բաբայանը հրաժարական է տվել ապօրինի շինարարության վերաբերյալ կազմված ակտը կորցնելու համար։ Ըստ հրապարակումների, նա Աջափնյակ համայնքի ազդեցիկ բնակիչներից մեկի հարազատներին 17-րդ թաղամասում 3 առանձնատուն կառուցելու հնարավորություն էր տվել առանց թույլտվության, խախտումները բացահայտել և դրա վերաբերյալ արձանագրություն է կազմել թաղապետարանի տեսուչը, սակայն Բաբայանը վերացրել է արձանագրությունը ու վերջինիս ազատել աշխատանքից։ Արձանագրության կրկնօրինակը սակայն հայտնվել է Երևանի քաղաքապետարանում, որտեղից էլ ուղարկվել ոստիկանությանը։ Նշված դեպքով քաղաքապետարանից փաստեր են ուղարկվել ոստիկանություն, դրանց իսկությունը ստուգելու և հետագա գործողությունների համար։ Ոստիկանությունից պաշտոնապես տեղեկություն ունենք, որ նյութեր են նախապատրաստվում, կարծում եմ արդեն մնացած հարցերին կպատասխանեն իրավապահները։ Հրաժարականի մասին որոշումը Բաբայանն ընդունել է քաղաքապետ Հայկ Մանուկյանի հետ հանդիպման արդյունքում։ Ազատության հետ զրույցում արդեն նախկին թաղապետն ասաց, երկուսով եկել են այն եզրահանգման, որ ճիշտն իր հրաժարականն է։ Աշխատանքային մթնոլորտ դատիրը որոշ հարցերում համամիտ ենք եղել միասին, որոշ հարցերում չէ, որոշ հարցերում քաղաքապետը գոհունակություն է հայտնել, որոշ հարցերում գոհունակություն չի հայտնել, իր խորհուրդն է տվել։ Ինչ վերաբերում է իր մասին հրապարակման մեջ տեղ գտած տեղեկություններին, Բաբայանն ընդգծում է, շատ ուրախ կլինի, որ քրեական գործ հարուցվի ու պարզվի, ինքը մեղավոր է, թե պարզապես սուտ մատնություն է եղել։ Բաբայանի խոսքով տեսուչն աշխատանքից ազատվել է մի քանի օր հետո, ոչ թե արձանագրություն կազմելու, այլ քաղաքապետարանի օպտիմալացման շրջանակում։ Բաբայանը թաղապետի պաշտոնում նշանակվել էր 2018-ի ավականու ընտրություններից հետո, նա 2016-ից իշխող քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ է, մինչ այդ Ռուսաստանում ու Հայաստանում տպագրության ոլորտում է աշխատել։ Քաղաքապետարանի ներկայացուցիչը նախկին թաղապետին բնութագրեց որպես թիմի լավ անդամ։ Կոնֆլիկտ, տար համաձայնություն եւ այլն, այդպիսի ինչ-որ բաներ չկան, հա, այսպես ասած տհաճ խոսակցություններ չկան, նորմալ աշխատանքային գործընթաց է, իսկ չգիտեմ, իրավապահների հետ հնարավոր առնչակցության հարցերը ժամանակը ցույց կտա եւ մենք այդ տեղեկությունները կիմանանք իրավապահներից։ Արդեն 3 Բաբայանի փոխարեն Աջափնյակի թաղապետի պաշտոնում նշանակվեց Նուբարաշեն վարչական շրջանի նախկին ղեկավար Թելման Թադևոսյանը։ Հանրության արձագանքը բանակում տեղի ունեցող մահվան դեպքերին ոչ միայն արդարացված է, այլև ուշացած, Ազատության տաղավարում կարծիք է հայտնել իրավապաշտպան Զարուհի Հովանիսյանը։ Խաղաղ պայմաններում 13 մահվան դեպք վերջին 1.5 ամսվա ընթացքում, այս օրերի ամենաբուռն քննարկումների թեման հենց սա է։ Տարբեր հանդիպումներ են տեղի ունենում ամենաբարձրաստիճանների մասնակցությամբ, սպասվող պաշտոնանկությունների ու կադրային փոփոխությունների մասին հայտարարություններ հնչում, բայց բանակի ղեկավարությունը չի բացում փակագծերը, հրատապ ինչ այլ քայլեր է ձեռնարկելու։ Տարիներ շարունակ բանակում իրական մեղավորներին չպատժելու մասին խոսող իրավապաշտպաններն ինչ առաջարկներ ունեն։ Ցանկացած մարդու կյանքի կորուստ, դա պետք է դիտարկվի մանրադիտյակի ներքո։ Ինչու է դա կատարվել, արդյոք հնարավոր էր կանխարգել և արդյոք դա մեր բացթողումների արտացոլանքը չէ, որովհետև մարդու կյանքը բարձրագույն արժեք է բնականաբար և բանակում առավել ևս, որովհետև ծնողները վստահում են պետությանը,
իրենց երեխայի կյանքը, առողջությունը եւ նրա իրավունքների պաշտպանությունը, եւ ուստի եւ պետությունը իր բոլոր ռեսուրսներով պիտի կենտրոնացած լինի անձի իրավունքների պաշտպանության վրա, հատկապես կյանքի իրավունքի պաշտպանության վրա։ Եթե մենք դիտարկում ենք, որ 4 դեպք առողջական խնդիրներով է, ուրեմն A կամ զորակոչի ժամանակ վերջ են հանվել այդ առողջական խնդիրները, B կամ ընթացքում, երբ որ անձը ծառայել է բավարար պատշաճ ուշադրություն չի դարձվել նրա առաջացած առողջական խնդիրների վրա, և պատշաճ բուժօգնություն չի տրամադրվել անձին։ Հանրության արձագանքը շատ արդարացի է և ձեր կարծիքով ադեկվատ է։ Ոչ միայն արդարացի է, այլև մի փոքր էլ ուշացած է, որովհետև տարիներ շարունակ, երբ բարձրաձայնում էին բանակում առկա խնդիրները, շատ հաճախ հանրությունը այսպիսի անտարբերության քողի էր մատնում և ասում էր, որ իրավապաշտպանները միգուցե շատ են այսպես ասած գույները, այո, խտացնում, ուրճացնում կամ բանակում այդպես միշտ եղել է և կլինի, այսինքն եթե այդպես միշտ եղել է, ուրեմն պետք է մենք թողնենք, որպեսզի շարունակի լինել, ի վերջո մենք փոփոխություն ենք կատարել երկրում և բանակի խնդիրները նաև հանգուցային էին այս փոփոխությունների տեսանկյունից, որովհետև նույն բանակի վերաբերյալ տարբեր ժամանակահատվածներում եղել են բողոքի բավականաչափ սուր ակցիաներ և քաղաքացիական հանրությունը բանակի խնդիրները դիտարկել է որպես առանցքային այս երկրի համար և ոչ կանոնադրական հարաբերությունների հարցը դիտարկվել է որպես առանցքային այս երկրում և հեղափոխությունից հետո հղում կատարել, որ այդպես սուրճ պետք չէ արձագանքել, ես կարծում եմ ուղղակի խնդրի ոչ լրիվ դիտարկում և խնդրից ուշադրության շեղում։ Պաշտոնանկությունները իհարկե կարող են ինչ-որ չափով զսպել իրավիճակը, այսինքն նոր նշանակված պաշտոնյան միգուցե առավել զգոն լինի, որպեսզի չանժանանա նախկինի բախտին, սակայն մենք պետք է համակարգային վերլուծության ենթարկենք ամբողջ իրավիճակը։ Ձեր կարծիքով առաջին 3 հիմնական գործողությունները, որոնք պետք է լինեն շտապ գործողությունները, որոնք կփոխեն ամեն դեպքում կամ կկոտրեն այս քարացած վիճակը, նաև հայտնի է, որ այսպես ասած գողական կրիմինալ բարքերը ընտեղել տեղ ունեն։ Դե գողական կրիմինալ բարքերի հետ կապված ես ավելի փոքր բան եմ տեսնում այդտեղ, որովհետև եթե հրամանատարական կազմից դա չկա, որովհետև բազմաթիվ քրեական գործերը, որոնք մինչ այժմ քնվել են և մենք ականատեսնենք եղել, թե ինչպես են դրանք քնվել, այդտեղ ստվերային երևում էր հրամանատարական կազմի մտածելակերպի ազդեցության, ներգործության, չգրված օրենքների, իհարկե հրամանատարական կազմից է գալիս, որտեղ զինվորները կարող են իհարկե ենթարկվել այն անձին, որը ունի հեղինակություն, որը ունի օրենքով տրված լիազորություններ, այդտեղ կարգու կանոն հաստատելու։ Պաշտոնական մեկլուր նախագահ Արմեն Սարգսյանը 3 հանդիպել է Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպան Լին Թրեյսին։ Նախագահի գրասենյակի փոխանցումը զրուցակիցները մտքեր են փոխանակել Հայաստանի և Միացյալ Նահանգների միջև տարբեր ոլորտներում համագործակցության առնչվող հարցերի շուրջ։ Զրույցի ընթացքում չի շրջանցվել նաև ապրիլի 5-ին կայանալիք սահմանադրական հանրաքվեի թեման։ Հիշեցնեմ, Արմեն Սարգսյանի հրամանագրով նշանակվեց սահմանադրական դատարանի նախագահի և 6 անդամների պաշտոնավարումը դադարեցնելու հարցով սահմանադրության փոփոխությունների հանրաքվեն։ Եվ մեր միջազգային անդրադարձը 2 օրից Իրանում մեկնարկում են խորհրդարանական ընտրությունները, ընտրողները փոփոխություններ են պահանջում, վերլուծաբանները նոր խորհրդարանում Այաթոլլայի կոշտ քաղաքականության ջատագովների վերահսկողություն կանխատեսում։ Փետրվարի 21-ին Իրանի խորհրդարանական ընտրությունների առաջին փուլն է։ Թեկնածուների առաջադրման գործընթացում կանոններ կան, որոնք նեղացնում, սահմանափակում են առաջադրվելու հնարավորությունը։ Երկրի հոգևոր առաջնորդին ենթարկվող 12 անդամներից կազմված մարմինը իրավունք ունի կասեցնելու, չթույլատրելու անցանկալի մարդկանց թեկնածու առաջադրվելը։ Իսլամական հեղափոխությունից հետո սա Իրանի թվով 11-րդ խորհրդարանական ընտրություններն են, և այս անգամ շատ ավելի թեկնածումների գրանցումը մերժվել, քան երբևէ նախկինում։ Հայտեր ներկայացրած ավելի քան 15,000 թեկնածումների մոտավորապես կեսին, 7,000-ին, այդ թվում ներկայիս խորհրդարանի տասնյակ պատգամավորների գրանցումը, պահապանների խորհուրդը մերժել է, նրանք չեն կարող մասնակցել ընտրություններին։ Վերլուծաբանների կարծիքով խորհրդարանում կուժեղանա Այաթոլլա Ալի Խամենեի կոշտ քաղաքականության կողմնակիցների վերահսկողությունը։ Բայց շարքային մարդիկ փոփոխություններ են պահանջում։
Մենք շատ անգամ ենք մասնակցել ընտրությունների, բայց ժողովրդի պահանջները ընտրություններից հետո անտեսվում են։ Ռոյթերզին ասել է Թեհրանի բնակիչ Մեհրիբանին։ Ավտոմեքենաներ վերանորոգող վարպետ Բահրամ Բայաթին ասել է, որ ներկայիս խորհրդարանը ոչ մի դրական բան չի արել ժողովրդի համար։ Հայ համայնքից թեկնածու Արա Շավերդյանը ասել է, որ սահմանադրության փոքրամասնություններ ճանաչվածները հավասար իրավունքներ ունեն, նրանք որևէ խնդիրներ չեն ունեցել և կարծում է չեն էլ ունենա։ Շուր աշտիախ դար ջամե արոմանե եւ շատան դար քոլե ջամե ագադեթի դինի վուջուդ դարե հայ համայնքում եւ հավանաբար կրոնական բոլոր փոքրամասնություններում ոգեբորություն կա եւ ցանկանում են ներգրաված լինել երկրի սոցիալական եւ քաղաքական կյանքում ասել է Շավերդյանը Թերություններն ու խնդիրները մարդկանց ֆինանսական եւ կյանքի վատ պայմանները նա բարձել է Իրանի դեմ կիրառվող պատժամիջոցների վրա ասելով թե այդ խնդիրները կառավարության կամ խորհրդարանի ուժերից վեր են Փետրվարի 21-ի ընտրությունների առաջին փուլում բավարար ձայներ ստացած տեխնատունները պայքարը կշարունակեն մայիսին կայանալիք երկրորդ փուլում Իրանի խորհրդարանում մեջլիսում 290 տեղ կա Լուրերի հաջորդ եթերաժամը 12:00-ին է կհանդիպենք։